Ողջույն։ Լվովյան փողոց։ Հոկտեմբեր, չէ՞, հոկտեմբերի 18-նա, 11-ին 15-ա պակաս ու 13 աստիճան ջերմությունը։ Մեր օդաեթերաբանները այն արդենս խոսք են հնարում։ Ես հաստատ ժողովրդի հնարածը չի, չէ՞, օդաեթերաբանը։ Եթերաբանները Երեկվանից համոզում են, որ պետք է այսօր անձրև լինի։ Նույնիսկ Անահիտը Դուբայից ինձ ասեց, բաղա անպայման զոնտիկը եկալ անձրև ալնելու։ Սենց հայր, ես հիմա գնում եմ Միացարյան, հետո կգնանք Շարլ Ազնավուրի անվան քոլեջը, Գեղարվեստի, հա երևի, դե տեղում ճիշտը կպարզենք անվանումը։ Ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել մեր մշտական Patreon գրվածներին և կոչանան մյուսներն էլ ակտիվանան Patreon-ի հարցում, դա մեզ շատ է օգնում։ Հետո գրվեք, որ փողոցում է չմոտենակ, ասեք ես վերջերս ինչի վիդեոներ չեք դնում ու կոմենտներ իհարկե։ Իդեպ կոմենտների վերաբերել, ժողովուրդ ջան, ես երեկ հարցրեցի ես խաչմերուկը որն է, այն խաչմերուկը որն է։ Խաչմերուկը նկատի ունի երկու փողոց, թե չէ մերոնցից մեկը գրել էր, մի հատը գրել էր Տերյան խաչմերուկն է, այն մյուսն էլ գրել էր Թումանյան խաչմերուկն է, բայց որ փողոցի հետ արշի։ Ես անգամ կոմետները չեմ նշել, որ մանրամասն խոսամ, չեմ հասցրել ուղղակի, կարդացել եմ իհարկե բոլորը։ Սալվինը շատ լավն էր, շատ հավանեցի, որ Սաշան առաջարկել էր, ես երեկ քիչ էի խոսում, ասում Սաշան էր մեկնաբանում ու ասում էր, ես կոչվում է Իգրավ բլոգերը, բլոգեր են խաղում ու շատ հետաքրքիր ստացվեց, ուրախ ստացվեց, իմ տեղը Սաշան էր խոսում, կարող եմ մեկ-մեկ Սալվին էլ, չգիտեմ արդեն, մի խոսքով, այդ մեկը հիշել եմ, մեկ էլ այդ խաչմերուկն է հիշել, ընթացքում եթե մի բան հիշեմ կասեմ։ Այս խցանումը հեչ պետ չէր Մերսիկյանի վրա, ուշանում եմ առանց ուտել։ Վերջապես հասանք Իսահակյան Աբովյանից թեքվեցի, ու 11:05-ը արդեն երիտասարդական մետրոն անցնենք ու ինչ խաչմերուկա, երկու փողոցով, դե Իսահակյան արդեն պարզը, Բաղրամյանը կտրենք, Մոսկովյանով ենք գնում, Մոսկովյանից Թումանյանը կտրում ենք, Տեղաձև խաչմերուկը ու Սարյան փողոց, Սարյանի տուն թանգարանը ձախից, ես ուր եմ ընգել։ Հիմա
Ժողովուրդ ջան, ես պարզվեց մոռացել եի ախր, այսօր Չուբարյանի 100-ամյակը պիտի գնամ։ Նենց որ քոլեջը կաշխատեմ հակիրճ հնարավորինս։ Ես մոռացել եի, դուք էլ չհիշացրեցիք։ Ես աստեղից թեքվեմ Գրիգոր Լուսավորիչ, գնանք քոլեջ։ Արշակունյաց փողոցը հասանք Կինո Հայրենի առջևում։ Հիմա նայում եմ Սյունը համարա վերջացրել են գործերը։ Այս նախկին բանվորի արձանը ու թեքվեցինք Բագրատունյաց փողոց։ Այս փողոցի վերջում Նժդեհի հրապարակն է։ Սպանդարյանի արձանով ապսոս մինչև մեքենայից դուրս եկան գնացներ Սամվելը, այն ուսանողները հետ կանգնած շատ հետաքրքիր զրուցում էին կատակով։ Սամվելի համար ասեմ, հասակ, ոչ մի բանը կապ չունի, բոլորի հետ շատ ջերմ անմիջական հարաբերություններ է մոտը։ Ապսոս ուշ դուս եկա։ Երևանի Շարլ Ազնաուրի անվան մշակույթի և արվեստի պետական քոլեջ։ Ողջույն։ Ուշացա հենց լավ երեխեք է, զրուցում էիր կանգնած։ Ես քեզ ճանաչում եմ, դու բոլորի հետ շատ անմիջական։ Տարիքը քեզ համար ոչ մի կապ չունի, չէ՞։ Դե գնանք մի քիչ ծանոթանանք։ Բարև ձեզ։ Աշխատանքային ընկերներ։ Այո, շատ հաճելի է։ Միշտ սերտ կապերի մեջ ենք, բեմական հարցերով միասին ենք զբաղվում։ Այո։ Ամերիկայի նախապատրաստելը։ Ձեր հերոսներն են։ Այո, ես մեր ես 4-ը չեմ։ Միաթե քարտ ուշադրական։ Բացքան նկարի շատ լավ։ Վերև է, ներսում, հա՞։ Բաքու։ Հա։ Դե լավ, ես անջատ եմ անցնենք։ Անցեք հեսա։ Դե հեսա, Ազնաուրի նկար ունեք։ Հա, դե ես իմ դասախոսներից մեկն եմ նկարը, բայց ուղարկել եմ։ Սա նկարները։ Ալիքը ուղարկել է։ Ո՞նց է ուղարկել։ Բանը։ Ինչ որ մեկի միջոցով։ Հա, չէ, թորանից վրա է ուղարկել, եսը բանը բան, եսը մի րոպե փոստով է ուղարկել։ Հաստատ բանը այդերը ուղարկել է տնօրենին։ Սպասի, կոպիան է թե օրիգինալը։ Վայբերը ո՞նց։ Իրանկարները բոնեցու։ Մեր կանանց որ նկարումա բան անում իմ այն։ Հա, չէ, Ազնաուրի դիմանկարեր ուզում ձեզ նվիրեր։ Հա, հիմա դիրեկտորը։ Բայց ո՞նց է իրականանալու։ Ինքը տնօրինս ասի, հետը խոսա, ես ոնց է արվելու հետ, ես էլ հուշակարն եմ։ Հա, ալիկը ասեմ, ժողովուրդ, Բաղրամյան Ալեքսանդրի մասին է խոսքը, մեր իմ հարևանը, երկրորդ հարգի, մանկուց։ Մանկության մեր ենք էլ։ Այո, ինքը ասեմ, շատ քչերից մեկն է, որ Ազնաուրը իրան, բազիրվել ոնց է հայրեն, բազիրվել իրան։ Մի խոսքով, նստելանը կարել է ալիկը։ Ռուսական կարծիքն է, բայց ռուսական է, այո։ Այսքան մարդ զովել է։ Էս 44 օրվայի վաղ ծնվել։ Եվ նրանից առաջ են Արմեն Հովանեսյանը ավելի շուտ է զովել։ Այո, Արմեն Հովանեսյանը գիտեմ, ես իրան տանը եղել եմ։ Ահա։ Հա։ Ես էլ շատ լավ հարաբերություն ունեմ իր հետ, շատ կարքին տղեր։ Հա, ընտանիքները շատ լավը։ Հիշում եք, ժողովուրդ։ Շահինյան փողոցի վրա։ Ես մեր բանն է, կրված մեր նախկին տնօրենը, հիմա էլ աշխատում, բանը, Դավթյան Տիգրանն է, երգիչ է ինքը, դերասան, երգիչ օպերային, ինքը նախաձեռնությունով ինքը ամեն ինչ կարող է, սա հետո Երևան։ Հիմա ուզում ասեմ ավելի վերադարձնել, այստեղ հուսակաշել, ռեստորաններ, բաներ պետք է իվանել, ես Բիսերկեն ինքնա հասկանալ էստեղ ադրել։ Եվ այլ է երեխանը գաս են, դաժե համարային սեզին գաս են անում։ Ես մասը ինչ եք նախատեսում, Սամվել, ստեղ լավ բակ են ուզում կարոց են։
Փողերի հարցը ո՞նց է ձեր մոտ։ Դե ֆոնդն ա բանի։ Պետությունից է ստանում։ Չէ, չէ, բանի, Ազնավուրի ֆոնդն ա մեզ։ Հա, հա։ Դալիճը հասկանես բանը։ Ուզո՞ւմ ես դիրեկտ դուս մեզ հանդիպեսնի։ Էս դալիճը ամբողջովին այնտեղի հասկանես ու այնտեղ բանաստեղծ կա մի հատ Մարսելի հասկան ինքնա ձևավորել, սա բարձրանանք վերև կնկարես։ Բանաստեղծնա ձևավորել։ Հա։ Յա։ Давай, բարձրանանք։ Իմիջալոց ասեմ ալիկը ոնց իմացավ Սամվելի ու Շարլ Ազնավուր քոլեջի մասին։ Այն հին Երևանցիները, որ հանդիպեցինք, նկարվեցինք, է։ Ես քեզ հետ որ զրուցեցի, ինքը տեսել էր։ Ասես լսի, ուզում եմ մի հատ նկար բանանեմ։ Նվիրեմ իրանց Ազնավուրի։ Հա, ինձ։ Ասացի դրանից լավ գործ ալիկ։ Հա, Սամվելի իհարկե ալիկին ճանաչում էր, որտեվ տենց հին Երևանցի չկա, որին Սամվելը չճանաչի։ Մի հատ ճուշտ տամ քեզ տենան, որ իմանան։ Բարենաների տողմից այնտեղ։ Այո, այո։ Նախագահության մինիստրը Բարենանը իր ազգակիցը։ Ճիշտ է, Մարշալ Բաղրամյանի տողմից է ալիկը, նաս որ մտանք։ Մեր բարեկամներից մեկն իր ադյուտանտն էր Բաղրամյանը։ Հա՞։ Սամ, մի հատ էլ բան հարցնեմ։ Այս շենքը մինչև այդ ինչ էր ստեղ։ Կինոյի տեխնիկում էր։ Կինոյի տեխնիկում։ Հա։ Այսինքն այդքան հեռու չէր պրոֆիլը։ Հա, ստեղ տենց բաժին էլ ունեք։ Դե դուք ասես, որտեղ հետաքրիր բան կա, որ նկարեմ։ Ռեստավրատորների հասկանես բան կա, պատիկ կա, պատի նկարները, իրանց վիտրաժներն է, գոբելեններն է, այսինքն սա ուսանողների գործերն է։ Բայց այս մեկը Կլիմտը ձեր մոտ է սովորել, հա, Կլիմտը ստեղ է սովորել, հայր։ Սամվել, մարդկանց սենց անպատրաստ, բարեց ես, կներեք, որ սենց հանկարծակի մտանք։ Իրավ նախար ձերություն այս պատկերասպան, որ սենց պատկերաստ պատերի վրա գոբելենները հետանգս իրավ ուսանող որ ենը պատրաստվել։ Այո։ Գեղեցիկ սերում դա։ Չի կարելի տղաներին ընդունվել, թե կարելի։ Ես բոլորի հետ համագործակցում եմ, բոլորին սիրում եմ, աջակցում եմ։ Ես դրա մեջ չեմ կասկածում։ Շնորհակալություն ձեզ շատ։ Բոլորը գերազանցիկ են, չէ՞։ Ձեզ լավ օր։ Ես ինչ լավ մարդիկ են, Սամվել։ Շատ լավ մասնագետ են։ Մի րոպե, սրանք են իրանց արա։ Իրանց գործ։ Իրանց գործան տակ տեսա գոբելենները։ Դոյակապա։ Աստեղը լավ գոբելեն։ Սամվել, որ մեկը ուզենա ստեղից մի բան գնի, կարա գնի։ Գրի։ Առնի էլի։ Հապուշի կարա։ Հա, կարա։ Երաշտական ոճաբանության լսարան։ Այս երգում են, Սամվել, չեն լսի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, որ սենց ներխուժեցինք, ուղղակի թեթև ծանոթանանք։ Անպայման, մենք էլ ձեր փորձը մի քիչ լսենք։ Հասկանես, բանը, Գաֆրիլյան Յաննան, Սիրավներ նկարում, բա բանան իրա։ Սիրավները մա նկարում։ Շատ լավ նկարում։ Դերասանը Յաննան։ Տաթևյան Լիանա։ Յաննա։ Լիանա։ Գաֆրիլյան Յաննան։ Գաֆրիլյան, կներեք։ Ահա, տեսա։ Այ երեխեքը մի հատ կերկեն, մենք մի հատ կլսենք։ Այո։ Են էլ սենց խաղալիկ կամերա, երեխեք, հա, անգիստ ձեզ համար զբաղվեք։ Այո։
İnka darav et zamanak tanoren artan et miyasnakan. Katas gnan kiramos. Nerevenk bartsano. Es asmes zer dasakhosnerits mekna nakar e, ha, Samuel. Es a yelakan restavratorneri asmes vanan. Restavratorneri Yenokyan Samuel. Yenokyan Samuel, restavratorneri dasakhosse. Uremen menk petka spasenk. Տնորենը դե շատիկի պետք է հավանություն տա որ նկարահանումները շարունակենք էլի հիմա զբաղված է ես առիթից օգտվեմ մի քիչ Սամվելի հետ զրուցենք որ դուք էլ համոզվեք ինչքան հետաքրքիր զրուցակից է Սամջան մի քիչ աղջիկների ցենկում գնանք թե չէ հա գնանք թե չէ աղմուկով մեզ կխանգարեն Ոչ, բարի, բարի, ես ֆիլոս ուսանողն եմ։ Այո։ Ես գրել եմ միջազգային դասընթացներ։ Բարիս են ասում, ես ինչ բան կարաս, մեծ։ Բա քեզ այդ մարդու հետ շփվել է, դա արդեն Եկեմ լսի, ինչ-ի եկեմ։ Ամենալավ դասախոսությունն է։ Ինֆորմացիա չունի, նա Ռուբեն Մավրոնին չգիտեն, Վախտանգին չգիտեն, Ռուբեն Սիվնին չգիտեն, Ալան Հովանեսին չգիտեն։ Ասեմ, այդ դեպի իմանակ, թե բանը անիչա։ Ռուբեն Մամուլյանի ու Չարլի Չապլինի գալիս ասումա կարաս ասումա մի հարցով ինձ աջակցես ասումա ի՞նչ հարց է ասումա Կերկորյանին ասա թող էս Հոլիվուդը բանկրոտի դե չի հասկանես այդ բանկրոտից հանի ասում իսկ ինչի՞ ջհուդներ ինչ ես դիմ ասում քեզ ինչ որ ասում եմ այն արա ինքը հրամայական տոնով ահա նորից Չարլի Չապլինը խնդրում է որ Կերկորյանին խնդրի որ ահ Կերկորյանին հա առնի ահա Բանը սարքի հաչոր բան։ Ահա։ Ու հասկանես Հարստանը, ասեմ, այդ բանը Հոլիվուդը ասեմ բանկրոտից դուրս գա։ Դուրս գա։ Ֆիլիալները սարքում ամբողջ աշխարհին տալիս է վարձով։ Ու ահա որ Հարստանում է։ Սանջան, շատ կներես, բայց ավելի հետաքրքիր են քո անձնական հուշերը։ Այս բաները կարելի է միտեղ հանդիպել կարդալ, բայց դու նենց հուշեր ունես։ Օրինակ ասենք Ռուբեն Հախվերդյանը 78 թվին Ահա բանը հասարակական կուլտուրա վարչությունը Որ վարչությունը քաղաքացին սովետի կուլտուրայի վարչությունը Այո ինձ առաջարկում էր գնամ բանում Պուշկինի այգին բարեկամություններ կոչում հասկանես աշխատեմ դժվար տեղ է նոր ասում եմ բան Բաղրամյան մետրոն կառուցել են ավիրել են ամբողջ շարքի մենակ Սամվել է գարա գնա այնտեղ հասկանես բան անի Ահա վերա բանը ռեստավրացիա ընթարկի այգին այլ այնտեղից հասկան գնացել եմ մեծամորից օրը ցերեկով ավտոդրոմ եմ բարձե գողացել եմ փաստորեն դա ավտոդրոմը հաստատ վերել եմ տեղադրել եմ տեղ
ու ամբողջ կարուսել էր բան վերա կենտանացավ այգին ահա տղեկը բան չթողեցին ոչ մի հատ ծառ հասկանուս կտրվի այդ այգին այնտեղ մութ տարիներին ժամանակ որ ծառ են կտրում հասկանուս գնում են տականում են այդ շատ մոտիկ եկար ես Հախվերձանից եմ ուզում ուրեմն Հախվերձան 78 թվին որ նշանակում են կուլտուրայի տան դիրեկտոր 14 ահա Հախվերձանի վրա ուրեմն համ խուլեր էր համ քաղաքային սովետի 10-ից կուլտուրայի տուն էր ահա բանը Կիևանի Կիևան հասկանց փողոցի վրա ասեն Ռուբեն Ախեջան իր անգերոջ պատվալում ամենում հասկանց ընդե ակնում ուրեմն ծեծեցի պրոստին քաշես Ռուբեն Ախեջան ասենցան յա Սամ ջան ի՞նչ է եղել ասի ա ինձ տնօրեն են նշանակը Ռուբո ջան դու սարի բան եմ ասում ես գնացինք մտանք ընդեղ ինքը հետո եկավ Տաթևի Հովանեսյանը հետո Ջինա Երկչուի կարեր գտնված երազ մուլտի մեջ որ միասին եկա այո հետո բանն է գալի Կոստան Ֆլեյցիս ռադիոյի հաշտանիստը հետո այնտեղ նապիսան Աշոտ գա երկիչ դաշնակահար բան ցտեսիկ արահետ ուրեմն ոգալ գործիկային համույթ հասա ու գնացինք Դինամոյի մարզադահլիճում համյուսնական փառատոնին որտեղ կային ժյուրիի մեջ կային Սեն Մարտին Վարդազարյան Աքսել Բակունս բան եւ այլս այնպես ուրեմն ու գրավեցինք առաջի տեղը համյուսնական փառատոնին Ռուբեն Ախեջանին ընդ նաինի Հարությունյանը հետո նաինի Հարությունյանը գնաց Յուրմալայում դա առաջի տեղը բռնեց Ռամետ Պաուլսը իր մրցանակը շնորհեց հասկան որպես լավագույն երկչուհի հասկանում ես ու ընդ մեր կադրից է իսկ ճիշտ է որ Հախվերձանին դու ես սովորացի ուսուցիչ եղել ես գիտարի գիտարը քցած ուսի մի օր եկավ մեր պատվալ դու գալիս են Երևանը Մակարյան Ռայիս Մկրտչյան Սիմոն որտեղ Յունիստում ենք նվագում երրորդ կուլտուրայի տան ընդդեմ մեծ արկեստր էր այդտեղից նոր երաժիշտներ անվան երաժիշտներ բաժանվեցին գնացինք Սենկտեպոր Բելանի մոտ հետո Սերբանցին էր ստեղծը կրունգ էր ստեղծը Աքսել Բակունցը այնտեղ Լարիսա Դոլինան դաժե Պուղաչովանա եկ էստե համագործակցությունները բան եւ ու դրանից հետո հասկանում ես բան եղավ Ռուբեն Հախրեջանը ուրեմն եկավ մի օր հասկանում ես բան գիտարը կսած ուսին թե ուզում եմ հասկանում ես գիտար սովորեմ ես հասա դիսայ 10-13 ես հասկանում Էդվարդ Թիվն էր մոտարապես 72 թիվը երկու թիվը հա 72 թիվը Ռուբեն Հախրեջանը ծանոթացա մոտիկացա ու տենց 50 տարի առաջ ծնվել ակամա դարա իր պրոդյուսերը հետո այդ ինչ որ պատմեցի այդ բաները որ կա արա այդ ստեղծել է բան ասին ուրեմն հետո ծանոթացավ բանի հետ Թաթուլ Դիլակյանի տղա հետ Հովիկ Հախվերձանի բանը Դիլանյան թե Դիլակյան Դիլակյան ու այդ գաղափարը ծնվեց մութ գտնված երազ մութ նկարահանվի հա որտեղ տարբեր բաներ շատ Շամ ջան արի այդ Հախվերձանի գծով գնանք հլը դու ես գիտեմ քաղաքում ինչքան երաժիշտ ու բան քան այդ մեդալ ունես Շամվել Մրցանակներ ունեմ բավականի համիցնական փառատոնի ոսկե մեդալ ծառակիրեմ Հանրապետության մակարդակի գործիչ ես հետո Ձիվանյան Արմենի այդ արևիկի ղեկավար ողորմածիկ մահացել էին ուրեմն Ձիվանյան Արմենի ստեղծեց արվակ անսամբլ ինչև այդ արևիկ գնալը այդ արվակ անսամբլի տարա երկու անգամ Դվորստվի յունը Վեսյոլի նոտկի ընդեղ ջաջ վալոջա ծոցը սվետա ասենց հաղորդավարներ եկան չէ՞ մարդ ուրեմն Օստանկինը Շաբլովկա երկու տիտուլներն էլ Ձիվանյան Արմենի հետ հասան նվաճեցինք համիությունական փառատոնի ու եկավ այնքան լավ զգաց իրան կամաս-կամաս արևիկը արդեն բան էր անում հասկանում ես որպեսի բանին Ձիվանյան Արմենի տանի ղեկավար այո ղեկավար ավակից գնա արևիկի ղեկավար այսինքն Պուչովկա ժիժն դու ես բանարել, հա? Արի Հախվերձանի գիծը շարունակ։ Ուրեմն Հախվերձանի այդ բանը որ արա այդ բանարեցին, այդ գիտարը պարապես քեզ մոտ, հետո ինչ արեց։ Հետո ստեղծեցինք այդ բանը, արա այդ անսամբլը։ Մի օրը Հախվերձանի հետ։ Այո։ Բայց այդ ուշ եղավ, ինքը հենա սովորեց, չէ՞։ Հա, գնաց։ Դրանից հետո ինստիտուտ գնաց։ Որ գնաց։ Հետո գնաց ինստիտուտում, որ ասեցի, այնտեղ Գեղարվեստի, թե թատերական ինստիտուտ։ Թատերական։ Գեղարվեստի թատերական ինստիտուտում ինքը դարավ ռեժիսոր, այնտեղ Սատանայի ջրաղաց բան ներկայացումներ։ Այդ երևի դիպլոմային բան, հա։ Դիպլոմային աշխատանքներն է բան։ Տեր Աստված դու փրկիր իմ հոգին այդ երկուը կա։ Այո։ Ուրեմն այնտեղ բավականի բան մարդիկ էին նկարում։ Բայց այդ երկը ինքն էր գրել, տեր ասես։ Այդ ռեժիսորը լնելու ժամանակ։ Ռեժիսորը համ երաժշտական հեղինակ ինքն էր։ Ահա։ Հա։ Դրանից հետո ես կամաս-կամաս ոնց որ ես միասին ընկերական բավականի գործեր արեցինք այդ փառատոնի դափեկի դարան համիցնական բանը։ Այո։ Իսկ
Տանց պլաշատկայում իրար հետ չեք նվագի։ Չէ, Տիգրանը ենք նվագի։ Տիգրանը որ կազմակերպում է այդ մեր նկարահանումները, հա, Իգուլի հետ։ Աննիչա։ Ռոբերտ Ամիրխանյանը դեն գնացել Ժեմշիջունայում նվագել ենք ընդ։ Այո, Ժեմշիջունայում նվագել եք, հա, Ամիրխանյանը։ Աննիչա, այդ բան պլաշկար ընդ։ Բան Սոչիում բան ընդեղ ուրեմն երկում ենք բանը այս Ռոբերտ Ամիրխանյանը պարկաստից վերքն երկրորդ ձեն էր պահում Բիթլզը եր I'm so standing there մի հատ երկար Բիթլզների դու երկում էիր երկում էինք ինքն էլ մնացած 3 հոգու տեղներ ոսկերը կանգնած ծափին Տալիբանյանը այս Ամիրխանյան Ռոբերտը մի հատ մեկին ասում է իսկ դուք ինչ ազգեք բա անգլացի եք Շեքսպիրին ճանաչում եք ասել եք ոչ ասել ոնց թե ասում եմ ոչ քավառում բանում ամեն տեղ ասում ես երեխի քանս Շեքսպիրը դնում Գուդյոնեն դնում բանը ասում ես Շախտեր եմ ասել ինքը ջերմ եմ այդ անգլացին բայց Բիթլզներին գիտեր Բիթլզներին գիտեր Բիթլզներին շատ հավանեց որ ոնց էին կատարում այս Ռոբերտ Ամիրխանյանը դերքը այո Էլ հա կա, էլի։ Ստեղ դու կոկայի հետ եք աշխատել, հա՞։ Կոկայի մալաժոժին ենք դասին էինք։ Ես որ ընդ այդ դո մալաժոժին որ քանդեցին։ Մշակույթի կենտրոնի տնօրենն էին դեր։ Հա։ Կոկայել հասկանես էստրադային ջազային արվեստի քոլեջի տնօրենն էր։ Ահա։ Այդտեղ որտեղ նենց ստացվեց որ սկսեցինք քանդել, այնտեղ ընտանեկան լոտո, Միս Հայաստան, Միս Երևան, ամբողջ մրցույթները այդտեղ հասկանես այդ դալիճում էին հասկացել։ Այո։ Հետո բայց ընտանեկան լոտոյի հետ կապված նա անցնում ենք ասենք Ռուբինյան կար հաղորդավա ինքը որ կազմակերպում էր այնտեղից բանից փոքր դալիճից գալիս էին դեպի հասկանալ մեզ դալի ուրեմն այդ սպասարկման աշխատանքին բավականին աջակցել են ես ընտանեկան լոտոյի այո կարողանում էի բանի դու ոնց որ նստա բաժնը համել շինարար ես հա դե չո դիզայներական բաներ կա մեջ ես էլի ջիղեր ջիղեր հիմնականում բեմի Հա, եթե ինքս Ֆրանսիա որ գնացել եմ երկու բանը երկու անգամ, առաջին անգամ Գարվարենցի հրավերով գնացին գնա Էրզրում Պարային անսամբլը տարանք ընդեր։ Էրզրում Պարի անսամբլը։ Պարային անսամբլը։ Գնացինք Մոնտե Կարլոյկո, Գարվարենցն եկավ ասում է, քեզ համար Հայաստան երկի շնորհանդես ենք ուզում կազմակերպենք, դու կարող ես այդ երգը երգել, էլի։ Ահա։ Ժամը։ Ուրեմն գնացինք այնտեղ 1000 տեղանոց հիշեր Ման կար դահլիճ կար, դե երկեսին Մոնտե Կարլոյի խաղացողները եկան, այնտեղ հասկան։ Ինչ ասում։ Բավական նվիրատվություն, բան մեզ արեցին, ասես բաժանի երեխին։ Այդ ո՞ր թիվը էր Սամվել։ Հա 90 թիվը։ Հա։ Երկաշարժից հետո։ Հա։ Արդյունքում տարանտեղ ամենալավագույն քաղաքներում համերգներ կազմակերպել, հասկանում եմ, այդ բանը Էրզրում Պարեն Սամվելի ասում մասնակցան։ Իս Բաքուցի հետ նվագել եք երկուսով միտեղ։ Բաքուցի հետ Բաքուց հետ նվագել ենք։ Ուրեմն, քանի որ իմ դասատուն եղել է Ռոբերտ Մավիսակալյանը, ահա, քաղաքական մեկնաբան, մի անգլերեն մասնակետ էր բանը, ինքը լավ գիտարիստ էր, երգում էր ընդ։ Հա։ Մեր որտեղ ապրում ենք Աբովյանի վրա, հասկանում ես, ինքը ընդեղ մոտակայքում էր ապրում։ Դու Պուշկինի դպրոցն ես, հա, արտեսան, հա։ Պուշկինի դպրոց։ Ես գնացի խնդրեցի Ռոբերտ Մավիսակալյանին, որպեսզի ինքին սովորածն գիտեր։ Ինքը բավականին սովորած է, դեցանտից ասես դու կարաս ինտեղը գնաս Արաքս կաֆեում բան կար ընդեղ, կաֆե կար, որտեղ Չիկոներ նվագում, Արմեն Ջունջանը, Աքսել Բաքունցը բանը։ Ես իրա փոխարեն գնում եմ ինքս զբաղված էր։ Երուսաղեմ որտեղ Մավիսակալյանը զբաղված էր, դու գնում էիր Արաքսում նվագում էիր։ Ես գնացի Բաբաժանյանի բանը, անցնում երկի արևորված երկար։ Այդ ձայնագրությունը Բաբաժանն եկավ, ուրեմն ասես բելը դարբինյան բան էր, ասես պարտիտուրան կցես ներքը, ուրեմն պարտիտ փոքրատարը։ Ուրա։ Մեծատարը իրեք հատ էլ հասկանում ես վաստիկսաս մեջը կողքից հիացած ասում են բելը բայ կակո հյումորից իրա հասկանում ես հա առողջին դիվանները այդտեղ խոսում են այդ երկի հասկանում ես զանագրության ես մասնակցեմ Ռոբերտ Մավիսակալյանի փոխարեն ահա այդ արաքս կաֆեում հենց թե ուրիշտեղ բանում այդ ռադիոյի հասկանում ես զանագրման հասկացա հասկացա այդտեղ Մավիսակալյանը ինք լավ մեծ ընկերներ շատ հյադարքիր լավ մարդ էր ահա հիմա մոտավորապես հասկացաք Սամվելի հետ ինչքան է կարելի զրուցել Սամվել աշկիս մի անգամ է պետք է հանդիպենք այսօր քոլեջի օրա հլը Չուբարյանն էլ սպասվում է արի սրանով ցավոք եզրափակենք գնանք երևի տնորեն արդեն ազատվեց հույսով եմ Սամվելին անընդհատ գործերով կանչում է Տնորենի մոտ եղա, զրուցեցինք շատ շատ հաճելի երիտասարդ էր Հրեշ Կիրակոսյանը
Ահա Սամվել եկավ։ Ուրեմն շատ հետաքրքիր բան առաջարկեց տնորին, ես արդեն նկարանում եմ սկսեցի Սամվել։ Դուրսը չնկարեցինք, որտեղ քամի էր։ Եկանք ստեղ, ես արդեն դուրս եմ գալի, մի վարկյան մտնենք ստեղ, հա։ Պահակակետը։ Զարյադկայի եք դերը։ Մենք ձեզ չենք խանգարի, հանգիստ ձեր գործը արեք։ Սամջան, դե ես պատմեցի, տնորենը առաջարկեց, ասեց, եկեք մի անգամ, ես ուզում եմ լուրջ ներկայացնեմ, ոչ թե տենց հապչեպ։ Չնայած դե այս վիդեոն ինձ թվում է կնայի, կտենա, որ հապչեպն էլ իր հետաքրքրությունը ունի, անշուշտ էքսպրոմտը, այո։ Ուրեմն մենք կգանք մի անգամ, սենց որոշեցինք, լրիվ կնկարենք, հետո ես մաս-մաս, ասենք շաբաթվա ընթացքում, այդ վիդեոները կտեղադրեմ, էլի։ Հա, Սամվել ջան, քեզ շատ-շատ շնորհակալություն։ Սամվել Աբրամյան։ Աբրամյան, այո։ Դե հիմա Սամվել 77 ինձանից մեծ ես։ Հա, հոկտեմբերի 21-ին 77-ից զրանում եմ։ Հա, բայց Մալխասից փոքր ես։ 2 տարի։ 2 տարի։ Եղավ Սամվել ջան։ Բայց միասին ենք բեմ բարձացել։ Պուշկին դպրոցի բեմը, ես հնդկական երգեր եմ երգում։ Չէ, լավ։ Ինքը բոնգեր չկար, 2 հատ տումբուշկա է դրել, 9 տումբուշկի կային, էլ 2 տումբուշկի վրա բոնգ գոյություն չունի, ուսիրություն չկա։ Էքսի բա խփում եմ, Մալխասը ծապեր տալի, այնտեղ։ Իս դու երգում ես։ Ես երգում եմ։ Արոն 420, հրազական երգեր շատ, ունիկալ լավ կլասիկ երգեր են դրա։ Այո, լավն են շատ։ Իմիջալը Սամվելը ստեղ որ անընդհատ շփվում է երիտասարդների հետ, էլի, մենք մի քիչ զրուցեցինք։ Ինքը ահագին երեխաների ճաշակը բարձրացնում է այդ ընկերական զրույցների մեջ, դե իրանական միջազգային դասընթացներ։ Այո, միջազգային դասընթացներ անցկացնում։ Միջազգային։ Այո, Ռաբիզի դեմ պայքարում։ Ես ու Ռուբեն Ախվեզյանը ուժեղ պայքարում ենք Ռաբիզի դեմ։ Եղավ Սամ ջան, գնացինք։ Ենք ինձ զբաղված մարդը։ Լավ որ քեզ Սամվել ջան։ Շատ շնորհակալություն։ Այցելեք։ Միշտ առողջ լինես։ Ահա։ Այդ Ադելա։ Այո։ Ադելը ներեմ ես։ Նևերջ։ Դելա։ Միաց սուրջ всё-таки հասցրեցի։ Խմեմ ու պոկվեմ։ 5-ից 10 րոպե։ Կարիջան սուրճում եմ, երևի ավելորդ է մեկնաբանությունները։ Այ Մեսրոպ Մաշտոցը Չուբարյանին է, Ռուկաս։ Ողջույն Ջորջ ջան։ Ողջույն Արմեն ջան։ Ասիչ բախտավորություն է իրար կդանք հիմա լավ ժամանակը դիանց։ Այո, այդե։ Ասիգա մերիններն ալվերջ բիդի դեստան ենդեղ Արգենտինայում։ Արգենտինայից է։ Ջորջ ոնց է ճիշտ, Ջորջ թե Գևորգ։ Գևորգ։ Գևորգ, հա։ Անցյալ անգամ Ջորջ էի ոնց որ ասում։ Անսնակրիս մեջը այդպես գրված։ Ջորջ, հա։ Մեկ էլ կարծեմ Չուբարյանինը Մխիթար Գոշն է։ Կարանք գտնենք։ Այո, ճիշտ է։ Դեմ չեմ Մխիթար Գոշը։ Եթե դեպի Մաշտոց փողոցը ցուստամ, տեսեք ժողովուրդը արդեն հավաքվել է որոշ շապով։ Այո։ Ես էլ Մաշտոց փողոցան։ Ինչ լավ է, այս բարդիները դեռ չեն ոսկեզոծվել։ Հիմա կզարմանաք, չէ՞ խեմ տենց ասում, որ Անայդան չի լացելնի, եթե ոսկեզոծված լինեն, այս բարդիները շատ է սիրում։ Կարող է, հիմա Աբու Դաբիում է,
Հավա նայելուց էլի լաց լինի։ Ժողովուրդը հավաքվել արդեն։ Մաշտոց ժողովրդան իր տեղում է։ Այ այնտեղ դահլիճ կա, այդ դահլիճը պետք է գնանք։ Ես ուղղակի խնդրեցի մի րոպեով, թույլ տվեցին, որ գամ նկարեմ։ Ինչ պակաս հին երևանցիների լուսանկարը, չէ՞։ Դու կանայք էլ կան։ Որտեղ դժգոհ հողներ կային մերոնց մեջ, որ հանչի կանայք չկան։ Ես իմիջալոց ստեղ ընկել եմ, իշնորիվ Արտուր Ավետիսյանի, խնդրեցի Արտուրը դուրս գա, որտեղ առի չիլնի զրուցելու, ներսը, չէ, երևի առի։ Արտուր ջան, իսկ գիտեք, որ նամական իշել է լույս տեսել Ջուբարանի 100-ամյակի արթիվ։ Այ ես հիմա մերոնց այս պահին մի հատ ցույց տամ, հեսա նայեք ժողովուրդ այդ նամական իշը։ Արտուր ջան, մի հատ պատմեք էլի մի քիչ միջոցառման մասին։ Ցուցանդեսը նվիրված է Ղուկաս Ջուբարյանի ծննդյան 100-ամյակին։ Ահա, 25-30 աշխատանք է ներկայացված։ Այստեղ ցուցանդես կա հիմա։ Հա, դուք չեք ուզում նկարել ցուցանդես։ Բայ իհարկե, ես կարծեցի դահլիճում ուղղակի բան է։ Չէ, չէ, նստելու են, ելույթներ ունենան։ Պետք է աշխատանքներն են ներկայացված։ Ահա, մենիշ պետք է ամբողջ։ Ես համար ձեզ դուս հրավիրեցի զրուցելու համար։ Միչև վերջին աշխատանքները վարպետի, վերջին տարիների ներկայացված են ցուցասրահում, այնպես որ դու կարող եք նկարել, հետո մենք զրուցենք, եթե ուզեք։ Մենք նույնիսկ կարանք, ես նկարեմ ձեր մեկնաբանություններով, տենց ավելի լավ կլինի, դուք մասնակցեք մարդեք, հետո դուրս կգանք, ես կխոսեմ, կամ գիտեք, տենց այդ անցնենք այդ նմուշներով, ու դուք տենց թեթև մեկնաբան եք, հարմարած ես Արտուր, թե շատ անագրուսկան ձեր վրա։ Չէ, դա շատ անագրուսկան, ժողովուրդը շատ է էլի ներսում։ Հա, հա, որտեղ դահլիճներ փոքր է։ Այո, դե լավ, ըստ բանի, իսկ ո՞նց եղավ նախաձեռնողը, ով է։ Նախաձեռնողը աղջիկն է, Ջուբարյան անունը։ Աղջիկը, ահա։ Ու մատենադարանի տնօրինությունը, ես ցուցանդեսը խորհրդանշական նրանով, որ այստեղ մուտքի մոտ տեղադրված են վարպետի երկու գործերը։ Այո, ես ցույց տվեցի։ Հայերի ստեղծող եւ Մխիթար Գոշը։ Որպես դիր Մխիթար Գոշի արձանը։ Այո։ Ցուցահանդեսում ներկայացված է Մաշտոցի առաջին տարբերակը։ Այո։ Որը 50-ականներին է վարպետը քանդակել եւ ահա, հիշում եմ վարպետի եզրույցներից մեկի ժամանակ ինքը ասաց, որ այդ առաջին տարբերակը Իսահակյանը շատ էր հավանել եւ միշտ ասում էր, քանի ես ողջ եմ, ուզում եմ դա իրականացված տեսնել։ Ահա։ Բայց ու քանի որ քանդակը այդ առաջին տարբերակը կլասիցիզմի ոճով է քանդակված, վարպետը գտնում էր, որ դա չի համապատասխանի Մատենադարանի ճարտարապետական դիմագծին։ Հասկացա։ Եվ երկար տարիներ վարպետը աշխատեց, մինչև եկավ հասավ այս նոր պլաստիկային, որը համահունչ է։ Այո, հասկացա, շատ լավ հասկանում եմ։ Եվ հիշում եմ, որ Մարկ Գրիգորյանը, շենքի ճարտարապետը, ինքը նախատեսել էր, որ Ջուբարյանը անի բոլոր քանդակները, քանի որ Ջուբարյանի ոճը համապատասխանում է շենքի։ Ահա, ճարտարապետությունը, բայց հետո իրադարձությունը այնպես դասավորվեցին անգամակները, որ վարպետին մնաց միայն Մաշտոցը եւ Մխիթար Գոշը։ Մխիթար Գոշը, այո, ես ցույց տվեցի։ Դե գոնե Կորյունին էլ ինքը անաներ։ Չէ, Կորյունը եւ Մաշտոցը դա մի քիչ։ Կորյունը հետն է։ Հա, ես էլ անդադար զարմանում եմ, ասում եմ, ինչ են ասում Մաշտոց։ Հա, ուրեմն Մաշտոցն ու Կորյունը իրար հետ։ Այո, վարպետը ունի նաեւ մյուս պատմիչների կոնտակտները, մոդելները։ Ահա, ինքը նախատեսում է շենքի դիմասը տեղադրել համար, Տաթևացի,
խորենացի, ֆրի։ Դե շատ են ընդեղ, հա, Անանյա Շիրակացի։ Եվ այդ բոլոր տարբերակները ուղղակի հանճարեղ տարբերակներ, իրենց պլաստիկայով, իրենց խոսությամբ, իրենց ազգային դիմագիտությամբ, ինչպես ընդհանրապես վարպետի քանդակով։ Հա։ Դե քեզ ձեզ շատ լսել չի կարելի, դուք աշակերտ եք, սիրում եք իրան շատ։ Չէ, դե ես չկատակեմ, անհատ իր կողքին եմ եղել, տեսել եմ, այդ գործերը իմ աչքի առաջ են եղել, եւ վարպետը Ասպարեզայի չէր 40-ականների վերջերին, 50-ականների սկզբին, երբ որ խորթային քանդակորցան մեջ իշխում էր սոցիալիզմը որպես իշխող ուղություն եւ գաղափարախոսություն, բայց վարպետի առաջին գործերը արդեն այդ տարիներին արված 50-ականներին, դա Չարենցի դիմականդակը, դպրոցի դիմաց, Հովանես Հովանեսի դիմականդակը, ես միացնում եմ քանդակը, իշխան դուք են անգամ պատմեցիք այդ Սպենդիարյանի Արցան օպերայի բակում տեղադրված, նրանք արդեն այսինքն նոր պլաստիկա էր ու այդ գործերի մեջ արդեն մենք տեսնում ենք այն երբ քանդակագործական, որ հետագայում պետք է զարգանա եւ իր վերջնական այսպես երբ արտահայտությունը գտնի Մխիթար Գուշի, Մաշտոցի, տեղադրված Թումանյանի, Հոր դիմաքանդակի, Մոր դիմաքանդակի, Սարյանի հայտի դիմաքանդակի 66 թվականի քանդակված, որին Սարյանը բնորդ է ծառայել եւ այդ դիմաքանդակը տեղադրված է ազգային պատկերասրահի բակում։ Ահա Գոշի դիմականդակը, որը 14 թվականին տեղադրվեց փաստաբանների շենքի ճակատին։ Մռավյան դպրոցի տեղը Գոշավանքում։ Գոշավանքում չէ, ինքը։ Ինքը չի։ Չէ, ինքը քանդակ չունի, չէ։ Էլ Արտուր ջան, այնտեղից արդեն նշարներ են անում, որ մտնում են։ Դե լավ։ Գնանք։ Ձեզ շատ շնորհակալություն։ Ու դուք շատ երջանիկ մարդ եք իմ կարծիքով, որ սենց ուսուցիչ եք ունեցել։ Այո։ Պատմամշակույթի փոխնախարար։ Դենց ասեցին, ազգանունը չգիտեմ։ Ես ուզում եմ ուղի շնորհակալություն արձանագրել այն դրական աշխատանքի համար դրանց։ Շատ ցավոք չի լսվում իշտումա, ու բարանի դուստրը։
Չեմ լսում։ Ասում եք, եթե միասին նկարենք, ից մենակ մի նկարենք։ Հա, ես վիդեո եմ նկարում։ Հասմիկ Հարությունյան, Հասմիկ ասեց YouTube-յան ալիք ունեմ, կարող եք մտնել նայել, ճիշտ ասեցի։ Ձեզ շատ շնորհակալություն, Հասմիկ ջան։ Բարև ձեզ, մի հատ չեք ներկայանա։ Բարև ապսորա, նոր Վահագնի գյուղի բնակիչ եմ։ Այո։ Երիցս խոնարհվում եմ մեծ արվեստագետի Լուսավոր Հիշատակի, մեր գյուղի հուշարձանի հեղինակն է ինքը, հայնականպես պատերազմ ուժողված, պաթետիկ խրող տեսքով գյուղի վրա իշխում է այդ հուշարձանը։ Ես տարիներ առաջ ես այցելել եմ մեծ արվեստագետի տանի։ Ձեր գյուղում Անտոն Քոչինյանն ա ծնվել։ Այո, այո, Վահագնի գյուղն ա Հուսան Զաքարյանի ծնդավ ա դա, Հիպայի Սարգսյանի ծնդավ ա դա, Սիմոն ա։ Այո, ու ես լուսանկարը ձեզ վարպետն ա նվիրել։ Այո, այո, նվիրել էլ ինձ, մինչև հիմա պահում, 10 տարի ա պահում, 10 տարի ա։ Դուք տենց երախտապարտ եք ձեր գյուղով։ Եղավ, շատ հաճելի ա։ Դարավոր Հոբելյանը, այստեղ խոնարհումս Լուսավոր Հիշատակին։ Շնորհակալություն շատ, հաճելի էր։ Մեր Ռուզաննան, գիտեք Ռուզաննային, Ռուկա Շուբարյանի քույրը, էլի քրոջ ասացի, քրոջ աղջիկը, նկարչուհի և դուստրը, Անուշ, մի խոսքով շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ։ Առանց դիտողների ի՞նչ կանդարգություն։ Նախաձեռնողը պաստորեն դուք էիք։ Եմ որ ասում եմ հիմա կուրատոր էդ։ Չգիտեմ ինչ ա համադրում էդ ես էի։ Տիկին Անուշ, իշք երջույին ես չլսեցի, դուք ասեցիք Հասմիկ, ինքը Չուբարյանի։ Չի, ես պեսայիս խտրեցի, ինքը լավիրեց էդ Պատմեք ավելի լավ այդ, որ հայրիկի հետ կապված երկուսը տեր պաստոր են արվեստի մեջ և… Չի կարելի ասել, որ մեր ամուս գեր դաստանը, եթե ֆիզիկոս չի, ապա նկարի չա։ Այո, ֆիզիկոս։ Ունենք նույնիսկ 1 մետրի վրա ավելի հատությունը շատ ա։ Բոլորն են նույն մանկուց անխտի ստեղծագործում, բայց թորնեից մենակ երկորս որդին և որդին Նյու Յորքում շարունակեց Շավաղիղը դարավ նկարիչ և հպարտ շարունակումը սեպական… Որդեղից որդեղ։ Եկոր մենք իմացանք, որ ինքը ուզում ա դարնա նկարիչ, մենք բոլորս միաձեն ասում չդարնաս։ Բայց պապան ասեց կգնաս իրան կհարցնես, առանց ինչի ինքը չի կարող ապրել։ Ես գնացի արծեցի, առանց ինչի չես կարող ապրել, ասում առանց նկարին։ Ահա։ Արդեն ճակատագիրը։ Իսկ դուք ֆիզիկոս եք։ Ես ֆիզիկոս եմ, այո, ոչ կարող։ Բայց ինքը նկարում ա կարում։ Հա, ասում իմանա։ Դուք քույրը եղբայր եք։ Այո։ Ես ճիշտ ասած, Անուշ, ձեզ գիտեմ, մի անգամ ձեր տուն էլ մենք դուրը թակեցինք, զրուցեցինք, չեք հիշում երևի։ Իս հավի հիշողություն։ Իս ձեր անունը չեք ներկայանա։ Գրիգոր։ Գրիգոր Չուբարյան։ Եղավ։ Շատ շնորհակալություն, գնանք ցուցահանդեսը վայելենք։ Անպայման։ Եվ այն Լենինի փոխարեն, որ ասում եք, դրա մասին չեք գիտեք։ Ինչի մասին։ Լենինի։ Լենինի փոխարեն արեկացնա։ Դե Լենինի մասին էլ պատմեք ու ես գնամ ցուցահանդես նայելու։ Հա, այդ գիտեք ոնց այն Հելոուինի ժամանակ, որ մի հատ բողոքների անունը տալիս են, որ ամեն ինչ լավ լինի։ Ահա։ Ուզում մամա նաթաշ։ Անուշին տարանն է զանեց։ Անուշան, համբերատար սպասում եմ Լենինի պատմությունը լսեմ։ Չի, բանը սովորական է, կուրքերի անկումն է, էլի, ինչի կարող մասնության գրադարանում խորհրդային տարիներին չլինել Լենին, ու չէր կարող հետո անկախ Հայաստանում լինել Լենին։ Ո՞նց պետք է փոխարինել, նարեկացին, ուրիշ խնդիր, որ Մատենադարանի աշխատողները անձամ ճանաչում էին նարեկացին, դրա համար նայելով ասում էին նման չի, ու դրանով ահագին հայրիկիս տանջեցին։ Նա մենք ասում էին,
Չի սա նարեկացի նման չի։ Բանը մաշտոցն են, իրենք առանձնատուկ ժողովուրդ են, իրենք անձամբ բոլորի ճանաչում են։ Դեռ էլ նման չի, թե նաև հայրիկս ահագին տանգվեց, ու ես հիշում, որ ինքս հենց արագ բարձրանում էր այդ խառաչուներից, ես բարձրությունից վախենում եմ։ Ու երբ որ ինքը բարձրանում էր, հետո իշտում էր բարձրանում, երեկոյան ուշ ժամի, արդեն սենց հետադարձ մի կերպ երբ ինչ ասում էր, ես աստիճան էր, բայց հաջորդ օրը նույնը սկսում էր։ Բայց ես լավ չհասկացա, ինքը Լենինին էր քանդակում այդ ժամանակ։ Չէ, Լենինին հանեցին ու նարեկացի դրեցին դեռ։ Որտեղ, Անուշ։ Այդ դեպքի մեջ մեդալոն։ Ահա, հիմա գնանք նայենք, ձեզ շատ շնորհակալություն։ Ռոզանա, ես դե կոնցերտը եկել եմ սաղին գործից գցելու, սաղից ժամանակ խլելու։ Ահա, ժողովուրդ, խոսքը սրա մասին էր, ես էլ կեսից չէի հասկանում, գիտեք, տեղից էլ մի քիչ ուշ հասկացող եմ, այն այեք ստեղ Լենինի նկարն էր, հետո քերել եմ Ջուվարյանը Նարեկացին նկարել եմ։ Ձեր զինվորին բոլորդ լավ գիտեք։ Հա, Ռոզանա ջան, ակա, շատ շնորհակալություն։ Ինչ հաճելի ժողովուրդ է, ինչ է Չուբարյանի զավակները, դուստերը տղան, պարս, հասարակ, ոչ մի։ Մի հատ էլ Մարտիրոս Սարյան, այս էլ ցետակիր։ Շատ հետաքրքիր է, չէ՞, Սարյանը։ Այ այս Սարյանը, ահա, 1966 թվականին է քանդակել վարպետը, ահա, հենց գնորդ է ծառայել Մարտիրոս Սարյանը, գնորդ է ծառայել, ասում է, ամեն անգամ ասում էր, Ղուկաս, ինչ քանդակեցիր, ու մի օր կավ վերցեցի, գնացի դու նստես, ու հետաքրքիր է, որ ինձ ամեն անգամ ասում էր, երբ որ ես քանդակում էի, քանդակի պրոցեսին, ասում էր, Ղուկաս, ես ինչ ես արել սրանք, շատ ես կախել, մի քիչ հավաքի, ուզում էր, հա, մի քիչ ավելի երիտասարդ Երևան բան, իսկ ես մյուս տարբերակները, ինքը ուղղակի քանդակեց մեր աչքի առաջ, ինչ եք ասում, հա, թե ես Սարյանը, երևի ես տպավորությունն էի տա, իհարկե սրանք ես քանդակները որտա Սարյանի, սրանք արդեն կոնկուրսի համար արված, որտեղ Սարյանը արսանը, իրոք է, ընդեղ էլիք, հա, Սարյանը, են մեկն էլ, հա, են ատեսմեն, ես գրունքը և ես նստած Սարյանը ինքը արեց 81-85 թվականներին 3 անգամ եղավ Սարյանի արդյունք Սարյանը։ Այո։ Վերջում իհարկե Հովհաննյանը է Սարյանը գիտեր Սպիտակ մարմարը։ Հա, Սպիտակ մարմարը։ Շատ լավն էլի, ափսոս, ես շատ ցավ եմ ապրում սրան և օրենացի։ Ահ, սրանք էլ մատենադարանի համար են, հա։ Որոնք չեն իրականացել, ուղղակի դեսանտներն էր հրաշալի բարձրարվեստ արձանների մի շարք, մի կոմպլեքս, այո, ասամել, որի հեղինակը կլիներ մի ոչ։ Հասկանում եմ, բայց ընտրվել են այն, որոնք հիմա կան, Սերևիթին շենքի հետ ավելի համաունջի համար, թե ինչ, ինչը։ Չէ, իրանք համաունջը։ Այսինքն սա ով է որոշի, Արտուր, որ պետք է լինի ոչ թե սա, այլ որը դրացա եւ այլն։ Ես էլի կարծեմ ասացի, որ Մարկ Գրիգորյանը շենքը ճարտարապետ է նախատեսել, որպեսզի այս բոլոր շարքը, թե մաշտոցը, թե այս պատմիչները հանդակի Չուբարյանը, Չուբարյանի պլաստիկան համապատասխանում է շենքի ճարտարապետական դիմագծին։ Այո, մենք հեղինակներ եղան հանդակագործներ, որոնք բողոքեցին
թե ոնց կլինի, որ բոլորը մի հոգի անի, ամենք ինչ անենք, ու այդ դեպքում Քյուբարյանը գնացեն տարբերակի, որ համազանեց Մաշտոցի վրա կանես Մաշտոցի քանդակը եւ գոշը կանես։ Հասկացա։ Արտուր ջան, մի հատ էլ հարց։ Այն Սարյանի գործը այս ամենա, սա ամենա առաջինն է։ Առաջինն է 66 թվականին Սարյանը բնորդ ծառայի։ Հասկացա, բնորդ ծառայի։ Տեղադրված ազգային պատերազմի բրոնզից։ Ահա։ Սարյանը բրոնզ, Սարյանը, Սարյանի քասերը իսկ քանդակեցի, Քյուբարյանն էլ կավա վերցրել, գնացել է Սարյանի ստուգ։ Հասկացա։ Աշնորեն քանդակագործի բնորդ լինելը ծնում է հետո սենց մի քանի գործ, հա? Հա, իհարկե, դենես է։ Քանդակարժը եթե ժամերով նայեմ, հա, հայտարարվեց բարբետ արդեն ունենալով 5 ունենալով են առաջին օրինակը, ստեղծեց արդեն մյուս վարսը քանդակը։ Արտուր, էլ ինչ ինձ կպատմեք, էլ ինչ ինձ կուզենաք պատմեք, դեն հոյակապ զինվորը ընդեղ տեսանք, ստեղել տեսանք նորից։ Կոմի տասներ, այս ինչ կոմի տասներ։ Նեատ մոտենանք իրին։ Սա առաջի տարբերակն է։ Հայ, կլասիզմի ոճով է կնդած, կարծեմ ասեցի, որ սա Իսահակյանը շատ է հավանել։ Աղսարա մասին էր խոսքը, հա, որ Իսահակյանը հավանել է։ Հա, հետո հրաժարվեց այս տարբերակից, քանի որ ինքը հիմա լրիվ հասկացա ձեր ասածները, քանի որ սա կապ չուներ շիկի ճակատի հետ։ Հասկացա, հասկացա, բայց ինքս ինքը շատ հետաքրքիր է, չնայած հզոր է Մաշտոցը ստեղ ասակալու մաս։ Այո, շատ լավ գործ է։ Իսկ ես կումի ասի, սա ուղղակի հնճարեր կումի ասեմ, կարծեմ որ նման կումի տաս չի կարող ուրա շուվին, հա, ձերտեղի շուվին, ահա, սենց կոմիտաս չի կարող, կոմիտաս չի կարող, այո, եղանը կարող է հանդակ, ահա, այո, իսկ սա ինչ որ միտեղ տեղադրված է, սա ազգային պատկերասրահում է, դեպքում պատկերասրահում հենց սա է տեղադրված, սա անդերից է բերած, անդերից է, հա, կոմիտասը, կոմիտասը 72 թիվ, իսկ կամ գիտեմ ես հեղականդակը գրեցակում պատկերասրահում, որտեղ Հրեցակորյան պատկերասրահը։ Հա։ Աստորեն սայլը կամ կոմիտաս, հա։ Այո։ Այստեղ մի շատ լավ կոմիտաս կա, վիշապաքարող կոմիտաս է։ Մի վարկան, Արտուր ջան, չեմ ասում։ Նկարողները կան։ Անշե զրուցեցին, պատմեց նարեկացի պատմությունը, որ Լենինին քերեցին, նարեկացուն դրեցին։ Արտուր, ես մեկն էլ տեղադրված չի։ Հա, վիշապաքարը, հա։ Այդինչ հետաքրքիր չէ, սենց աշխատել կոմիտասի, ասենք դրա այլ երևի երաշտությունը լսելու բան չէ, դուք աշխատանքի ժամանակ իրակող կշատ եք գերել, չէ՞։
ես իրա վաղ շրջանի գործերից հա ես իրա մասին խոսեմ երկու բան ահա խնդրեմ ի դեպ էս Անահիտը քիչ առաջ ստեղեր ով որ դիմորքած առա է բնորթան ահա արդեն 80 տարեկան կինա ինքը այո քրոջ աղջիկն է ուրի հա մենք քրոջը տեսանք Անահիտ Զարդարյանը նկարչուհի ինքը դահլիճում չի բայց քուրն էլ է նկարչուհի չէ ոնց որ ինքը Չուբարյանը չէ չէ ուրեմն ես սխալ եմ հասկացել Անահիտին եմ ես նկարել հա հա Ժողովուրդ, ես որ ասեցի քույրը քրոջ աղջիկն էր մասնակցել։ Քանդակել է 52 թվականին, 52 թվականին ու քանդակվածա վերացննդի վարպետներ կան, Վերո Պիոդոնատելլո, վարպետների պլաստիկայով, հասկացա։ Ու պատկերացրեք, որ այդ վարպետներին չի զիջում այս աշխատանքը, այնքան բարձր պլաստիկայով է, այնքան կենթանություն կա, ու կարծես այդ վարպետները քանդակվածին են։ Ինքը ոնց որ ապրել է այդ վարպետների պլաստիկան զգացել ախորությամբ ու ստեղծել է այս դիմականդակը։ Ու համել քրոջը շատ-շատ սիրել է։ Ես խորհրդացում եմ։ Էլի քրոջ ասացի, քրոջ աղջիկ է, աղջիկ։ Նա չես նկարեցի իրան, է, մի հատ։ Քրոջ աղջիկը։ Ձերնախայտում էի։ Այո, այո, հա, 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 հե մերոնք ինչ կներեն, պաստորեն, նա քրոջ աղջիկներ, այ ես Անահիտը։ Այդ Անահիտը։ Այո, ուղղակի հնչարել դիմականներ։ Արդուր ջան, քեզ շատ, շատ շնորհակալություն։ Այդ երբ այկուց, այկուց կլնի։ Իհարկե այկուց կլնի, ամպայ։ Առաջին անհատական ցուցահանդես է վարպետի, ես մի տխուր բան պետի ասեմ, 2000 ես առաջին ցուցահանդեսն է իրա կյանքի ընթացքում ինքը 2008 թվականի 2009-ին մահացավ վարպետը 2008-ին ինքը ուզում էր ցուցահանդես կազմակերպել բանից պարզվեց մշակույթի նախարարության ֆոնդերից մոտ 20 աշխատանք բրոնզի աշխատանք անհետացել է ծանր տարիներին Ոնց ծանր տարիներին, այդ 90-ական թվերի։ Ասում 2008-ին, ուզում էին աշխատանքը վերցնեին, ցուցահանդես կազմակերպեին, վարպետը դեռ կար, նա մահվանից մի տարի առաջ։ Հա։ Բանից պարզվեց շուրջ 20 բրոնզի աշխատանք։ Դե լավ է, շնչ։ Աշխատանքի նախարարներից պատրաստի քարտեզագրություն։ Այսինքն ինչ որ մեկը, որ հասկացա։ Ահեր, պահպաներ, Երևի հանելա այսպես։ Հա դա ոչ մի հետևանք բան չունեցա։ Էդի այդ ժամանակ արդեն ելով ով էր ինչի դերը որ գնային հետ արփոթային ուսման։ Դա։ Տխուր պատմությունա։ Արտուր ջան, ես մերոնց հրաժեշտամ, արի իրար այդ հրաժեշտանք, հա։ Հա, լավ արա։ Լավ մնաք ժողովուրդ ջան։ Հաջողություն։ Դու ինչ որ ցանկություններ ունես ասելու։ Եթե չէ, ես տրադիցիոնա ասեմ։ Դու ասա։ Հաջողություն ձեզ, հաջողություն, առողջ եղեք։ Այո, տենց էլ ասում եմ, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Անձրև վերջը եկավ, այդ սենց էլի նայեք համարաչուրը, հիմա այլ անենց թե թև լայտ կաթում։